Վերջի անգամ եթե հիշեք, քարոզես թագավորական քահանայությունի մասին էր։ Կարող է հիշեք նախքան էդի ինչի մասին էր։ Դասեր ումի կյանքից, հիշում եք։ Այո, շատ ճիշտ եք, Հուդայի կյանքից։ Եվ այսօր իմ քարոզիս անուն դրել եմ դասեր Սողոմոն թագավորի կյանքից։ Մի հատ հայտնի մարդ կա, անունը Warren Buffett-ա, շատ մեծ ահարուստ մարդ Ամերիկայում։ Եվ ասում է, ինչքան լավ է, որ մենք մեր սխալներից սովորենք, բայց ինչքան ավելի լավ է, որ ուրիշ մարդկանց սխալներից սովորենք, որ մենք այդ ցավի մեջ չմտնենք։ Եվ այսօր ուզում ենք այդ բանը անենք։ Բայց նախքան էդի, թողեք մի քիչ ավելի շատ հասկանանք Սողոմոն թագավորի մասին։ Սողոմոն թագավորը ումի տղեն էր, իմանում եք։ Այո, Դավիթի տղեն էր, շատ ճիշտ եք։ Իր մասին գրված է երրորդ թագավորաց գրքի մեջ, անգլերեն First Kings-ը, տարբեր նոմերները։ Բայց պատմությունը պատմում են, որ Դավիթ արդեն ծերացել էր եւ պետք է թագավոր գար իրանից հետո։ Մատ Դավիթի աղբերներից, Դավիթի տղերքից, կներեք, ինքն էր ուզում թագավոր լիներ։ Բայց երբ որ Բերշիբան իմանում է սրա մասին, Սողոմոնի կինը գալիս է Սողոմոնի մոտ, ասում է, բայց կներեք, Դավիթի կինը գալիս է եւ ասում է, բայց դու խոստացել ես, որ իմ տղին կդնես թագավորի տեղ, Սողոմոնին կդնես թագավորի տեղ։ Սոտրանով Դավիթը համաձայնում է եւ Սողոմոնին կանչում է իր մոտ եւ իրան ասում է մի քանի բաներ։ Ասում է ուժեղ եղիր, Աստծուն հետևիր, թշնամիներիդ հետ իմաստուն կերպով վարվի, տաճարը շինի եւ կարավորի մի հատ սրտով նվիրված է Աստծուն։ Եվ մոտավորապես 20 տարեկան էր Սողոմոնը, որ այս կատարվեց։ 970 թվից նախքան Քրիստոսի ծնունդը մինչև 931 թվից կառավարում է Իսրայելը Սողոմոնը եւ տարբեր գիրքեր ա գրում։ Իմանում եք, որ գիրքերն ա գրել Սողոմոնը։ Արագածը, այո։ Յողովող, այո, ճիշտ եք։ Մի հատ էլ։ Մի հատ մեծ գիրք։ Այո, երկերկոց, շատ ճիշտ եք։ Եվ Սաղմոսները լա գրել մի քանի հատ, երկու հատ Սաղմոս 72 եւ 127։ Սողոմոնի ժամանակ Իսրայելը ամենից բարձր տեղում էր։ Եվ առաջին տաճարը շինավ Սողոմոնը։ Եվ մարդիկ ճանաչում են Սողոմոնին որպես ամենից իմաստուն մարդ է երկրի վրա։ Մի անգամ Սողոմոնը երազ ունեցավ, գրված է երրորդ թագավորացի մեջ, երրորդ գլխի մեջ, երազ ունեցավ եւ Աստծուն տեսավ երազի մեջ։ Եվ Տերը իրան ասեց. «Խնդրիր, թե քեզ ինչ տամ»։ Եվ Սողոմոնը ասավ. «Ուրեմն իմաստություն տուր քո ծառայիդ, քո ժողովրդին դատի, բարին ու չարը իրարից զանազանելու, որովհետև ով է կարող դատել քո այս մեծ ժողովրդին»։ Եվ Տիրոջը գրված է հաճելի եղավ այդ խոսքը, որ Սողոմոնը խնդրեց։ Եվ Աստվածն ասաց նրան, որովհետև դու այդ բանը խնդրեցիր, եւ քեզ համար երկար կյանք չխնդրեցիր, հարստություն չխնդրեցիր, քո թշնամիների մահը չխնդրեցիր, ահա քո խոսքի համաձայն կանեմ, եւ քեզ տալիս եմ իմաստություն եւ հանճարեղ սիրտ, այնպես որ քեզնից առաջ նմանը չի եղել եւ քեզնից հետո չի լինելու։ Ճիշտ այս խոսքերից հետո մատ պատմություն է գրված Սողոմոնի մասին, որ պետք է դատի մարդկանց։ Այդ ժամանակ թագավորները բացի որ կառավարին երկիրը also դատավորել էին։ Երկու հատ կին գային, երկուսն էլ երեխային ունեցել, 3 օր տարբերությամբ իրանից։ Մի հատ այդ կիներից, կասենք վատ կինը, քնելու ժամանակ գլորվել էր եւ երեխին խեղդել էր, երեխան մեռել էր։ Սո գիշերվա մութ ժամանակ այդ վատ կինը գնաց լավ կինի երեխուն վերցրավ եւ դրավ իր տեղը եւ փոխավ իրանց։ Սո այս երկուսի կռիվներն երել է, գնացին Սողոմոնի մոտ, Սողոմոնը նստած էր այդտեղ եւ ամենը նայեն տեսին ինչ կաներ։ Սողոմոնը ասավ սուր բերեք ինձ համար։ Եվ իր օգնականը սուր բերավ, այդպես որ տեսնում եք։ Եվ Սողոմոնը ասավ այդ երեխին կտրեք մեջտեղից, կեսը կտանք մեկ կինին, կեսը մյուս կինին։ Առաջի կինը, վատ կինը ասավ. լավ, արեք տենց ավելի լավ է երկուսս չունենանք երեխա, բայց լավ կինը ճիշտից մայրը
ասեց չէ, մի սպանեք, թող իրան տվեք, բայց մի սպանեք երեխին։ Սոտրանից Սողոմոնը իմացավ, որ այդ կնիկի երեխան էր։ Եվ ամբողջ Իսրայելը զարմացան ստրավա եւ ասան Փառք տվան Աստծուն, ասան ինչքան իմաստուն թագավոր ունենք Սողոմոնի մեջ։ Բացի այդ էլ 4-րդ գլխի մեջ գրված է, որ Սողոմոնը ավելի իմաստուն էր ամեն մարդկանցից, ամեն Եգիպտոսի իմաստուն մարդերից, շատ հայտնի մարդ դարձավ, տարբեր երկրներից գալիս են իր մոտ, որ լսին իր խոսքերը։ Ասում են, որ ինքը 3000 հատ արագ էր գրել, 1005 հատ երգ էր գրել, ամեն բույսերի մասին իմանում էր, ամեն կենդանիների մասին, ամեն թռչունների մասին, ձուկերի մասին, ամեն ինչ իմանում էր, բայց թեկուզ այդքան իմաստուն էր, նույնիսկ հիմար գործեր արավ, շատ հիմար գործեր։ Փողի պատճառով իր սիրտը դարձավ Աստծուց, շատ մտավ փողի մեջ եւ Աստծուն մոռացավ։ 700 հատ կին ունեցավ, որ շատերը հետանոց էին, չաստվածներին պաշտում։ Նույնիսկ մեծ հարկեր դրավ ժողովրդի վրա, մեծ tax-եր դրավ ժողովրդի վրա եւ շատերին սարքավ ստրուկ, պետք է թային գործին իր համար առանց ուզենալով։ Եվ իր կյանքի վերջերի մասն էլ կրկապաշտություն արավ այդ կիների համար, չաստվածների համար խորան էր սարքում, որ խունգ վառին վրան։ Եվ ստանից հետո մեծ պատիժ եկավ իրան, որտեղ իր ամբողջ արքայությունը կտրվավ եւ փչացավ։ Ուզում ենք հատուկ 4 հատ բանի մեջ մտնենք այսօր, 4 հատ սխալմունքներ, որ Սողոմոնը արեց, որ մենք էլ սովորենք դրանից, տեսնենք ինչպես է մեր հոգևոր կյանքի համար օգուտ կարող է լինի։ Առաջինը, որպեսզի ասամ, անառողջ կենտրոնացում ուներ հարստության վրա եւ իր ապրանքների վրա, իր materialism-ի վրա։ Երկրորդը, վատ ղեկավարություն ուներ, որպեսզի ասանք այդ հարկերով եւ ստրուկերով։ Երրորդը, կրկապաշտություն գործեց եւ բաժանված սիրտ ուներ Սողոմոնը, եւ չորրորդը ավերված ժառանգություն ստացավ, ավերված ապագա եւ մեծ պատիժ։ Մտնելու ենք այս ամեն մեկի մեջ, որ խորանանք ամենի մեջ եւ ավելի շատ հասկանանք եւ օգուտ լինի մեզ, դասը լինի մեզ համար։ Առաջինը, վատ կենտրոնացում հարստության եւ փողի վրա։ Գրված է առաջին թագավորաց 10-րդ գլխի մեջ, որ Սողոմոն թագավորը գերազանցեց երկրի բոլոր թագավորների հարստությամբ եւ իմաստությամբ։ Ուրիշ թագավոր չկար, որ իր նման հարստություն ուներ։ Ասում են տարին, եթե դոլարով նայենք, տարին 1.5 բիլիոն դոլար ոսկի ուներ ամեն տարի եւ 666 տաղանդ ոսկի, այդքան էր չափը։ Բայց այդքան փող ուներ, այդքան գործեր անում, բայց որտեղ իր սիրտը։ Հետաքրքիր փոքր դիթեյլ կա այս պատմության մեջ։ Գրված է, որ Սողոմոնը շինեց տաճարը եւ 7 տարի տևավ այդ շինելը։ Բայց իր պալատի համար 13 տարի։ Ցույց է տալի ավելի շատ էր հոգ տանում իր պալատի մասին ունեցածների մասին, քան թե Աստծո տաճարի վրա։ Այդքան հարստություն ուներ, այդքան սիրուն պալատ ուներ, ամեն ինչ ուներ, բայց իր աշկերը կուր էին Աստծո կամքից։ Եվ մի հատ ուրիշ հետաքրքիր բան, օրենքի գրքի մեջ 17-րդ գլուխի մեջ Աստվածը Մովսեսին կանոններ է տվել թագավորների համար, որ ինչպես պետք է վարվին։ Եվ գրված է, սակայն նա շատ ձիեր չունենա, նաև իր կանանց չշատացնի, որպեսզի իր սիրտը չխոտորվի եւ իր համար շատ արծաթ ու ոսկի չկուտակի։ Եվ այս ամեն բաները Սողոմոնը հակառակ էր արել։ Շատ ձիեր ուներ, շատ կիներ ուներ, ոսկի եւ արծաթ ուներ, ասում են իր ամեն բաժակները ոսկիով էր սարքված։ Աստված այս կանոնները տվել էր, որ օգներ թագավորը իր սիրտը Աստծո մոտ լիներ, որ լավ կառավարեր մարդկանց։ Բայց Սողոմոնի սիրտը դարձել էր Աստծուց, բաղեր էր իր հոգին։ Ինքը ուզում էր ամեն ինչ ունենար, որ հաջող ստանար։ Բայց այդ ամեն ինչի միջոցով իր հոգին բաղավ։ Եվ ինչ հետաքրքիր է, որ Հիսուսը ստրամասին հետ խոսում է։ Ասում է, ինչ օգուտ է մարդուն, եթե այս ամբողջ աշխարհը շահի,
բայց իր կյանքը կորցնի։ Երբ որ կարդում եմ այս մասը, պատրաստում եմ հիշացիմ մի հատ պատմություն, երկու հատ հաջախորդ ունիմ, մի հատը ջահելոտ տղա էր, երևի 23 տենց, մեծ բիզնես ուներ, մեծ մեքենա ուներ, ընկերուհի ուներ, տուներ ուներ, բայց նարկոտիկ էր օգտագործում, drug էր անում։ Եվ εμե հաջախորդս իր հարևանն էր, եւ նույնիսկ էլ հովիվ էր։ Հիշում եմ այդ տղեն, իմ հաջախորդս overdose արավ եւ մեռավ։ Եվ այդ հարևանը, այդ հովիվը իր թաղումին ասեց, ամենին հիշացրեց։ Ինչ օգուտ ունի մարդուն, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր կյանքը կորցնի։ Ամենից պետք է լավ հիշենք այդ խոսքերը, որովհետեւ կարևոր չի ինչքան ապրանքներ ունենք, ինչքան փող ունենք, կարևոր է դա, որ Աստծո հետ լինենք, ամեն։ Սողոմոնը, երբ որ ավելի ծերանում է, այդ ժողովով գիրքն է գրում, եւ ասում է ամեն ինչ ունայնություն է, ունայնությունից։ Ամեն ինչ ունայնություն է։ Ասում է ես ամեն ինչ փորձամ, ամեն ինչ արամ, ամենից համեղ գինիները խմամ, ամենից շքեղ տուները սարքամ, սիրում փարքեր, այգիներ, ծառեր ցանավ, միրգերի, պտուղների, մեծ փուլեր սարքավ ջուրով, ստրուկեր եւ ծառայողներ ուներ, կենդանիներ ուներ, արծաթ եւ ոսկի ուներ, երգիչներ ուներ իր պալատներում, բայց ասավ ես ամեն ինչը ոչինչ է, եթե համեմատես Աստծուն։ Մեր միայն satisfaction-ը, մեր միայն ուրախությունը Աստծուց է գալի։ Եվ հետաքրքիր հիշում եմ, երբ Նորնիկը մեկ քանի տարի առաջ ասավ շատ ժամանակ այդ մարդիկ, որ ամեն ինչ ունեն, նրանց հոգիները մութ է եւ տխուր է։ Այդ բաներով չենք ուրախանում, մենակ Հիսուսով ենք ուրախանում, ամեն։ Մի հատ ծարավ կա, որ միայն Աստվածն է տալի ջուրը։ Մի հատ սովածություն կա, որ միայն Աստվածն է կերակրում։ Եվ այդ Հիսուս Քրիստոսն է։ Հիշում եմ մի հատ ուրիշ քարոզիչ ասում էր, մարդիկ կարող ամեն ինչ ունենան, բայց միշտ մի հատ այդ puzzle-ի մասերից չկա, այդ Հիսուս Քրիստոսն է։ Փառք Տիրոջ, որ մեզի ճանաչում է եւ ունենք նրան։ Նույնիսկ Հիսուսը ասում է Մատթեոսի մեջ, ոչ ոք չի կարող երկու Տիրոջ ծառայել, որովհետեւ կամ մեկին կատի եւ մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի եւ մյուսին կհրամարի։ Չեք կարող ծառայել եք Աստծուն եւ մամոնային փողն է հարստությունը։ Դժբախտաբար ես մի հատ ընկեր ունեմ, ուժեղ հավատացյալ էր, կարենք ասենք, թեկուզ հավատ ունի դեր։ Այդում էր եկեղեցիներին վկայությունը տալիս էր, մարդկանց ավետարանչում էր, իր կյանքը փոխվել էր, Հիսուս իրան ազատել էր ամեն ինչից, իր ընտանիքին բերել էր իր մոտ, բայց դժբախտաբար այս վերջերս միայն փողի մասին է մտածում։ Ամենից լավ մեքենան ունենա, ամենից սիրուն կոշիկները, թանկարժեք կոշիկները։ Միտքը մենակ շորի ու այդ ամեն belonging-ների վրա է։ Եվ կամաց իր հավատքը պահում է։ Երեք իրան տեսամ դիտման, որտեղ ես պատրաստվում եմ իրան հարցրամ, ասամ, երբ է վերջի անգամ Աստվածաշունչը կարդացել ես։ Սա ես քիչ չեմ հիշում։ Նույնիսկ խոսացինք, ասանք, ուզում ամուսնանա, ասամ, մի հատ իր ընկերը աղջիկ էր ճարի համար, ասամ, բայց հավատացյալ է, ասավ, չգիտեմ, հավատում է, ասամ, բայց իմամ ես Աստված ասում է, այդ լուծը մի դիր անհավատի հետ, ասամ, բայց կարող է տենց չի, կարող է գոնե Աստծուն հավատում է, օքեյ է։ Այս դժբախտաբար տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսի խոսքերը ինչքան ճիշտ է, չեն կարող երկու Տիրոջ ունենանք, կամ պետք է Աստծուն ընտրենք, կամ այդ փողին։ Բայց թող Աստված օգնի այդ եղբորը, որ հետ կա իր մոտ։ Եվ մենք էլ զգուշ ելնենք, որ միշտ Աստծուն ծառայենք։ Եվ մեր փողը ֆինանսավոր, եթե օրհնի մեզ, թող Աստծու համար օգտագործենք, չէ՞ որ այդ փողը վերցնենք եւ replace անենք Աստծուն։ Երկրորդ սխալմունքը, որ Սողոմոն ուներ, վատ ղեկավարություն էր։ Bad leadership. Այդպես որ ասանք,
Սողոմոնը շատ բարձր հարկեր էր դրել մարդկանց վրա, բարձր tax-եր։ Տեսնում ենք, որ 12-րդ գլխի մեջ, երբ որ Սողոմոնը ուրիշ մարդ է վերցնում թագավորությունը, թագավորը դառնում իր տղեն, մարդիկ գալիս են տղուն, ասում են, քո հայրը ծանրացել է մեր լուծը, բայց դու հիմա թեթևացրու քո հոր դրած խիստ ծառայությունը եւ նրա մեզ վրա դրած ծանր լուծը եւ այն ժամանակ քեզ ծառայություն կանենք։ Այնքան բարձր tax-եր դրել, որ ճիշտ մարդիկ խեղդվել էին, չի ուզում էդի։ Ես եղբայրնիկը քույր պարկին պետք է եթանք New Hampshire, եղբայրնիկը տղին տեսնենք, եւ ընդեմ է բան, որ շատ եմ սիրում, tax չկա, sales tax չկա, ինչ առնում ես ճիշտ արժեքն է։ Ինչ որ գործում ես, պահում ես, պետք է չունես tax-ը տաս։ Ոչ ոք չի սիրում tax, բայց Սողոմոնը դժբախտաբար շատ բարձր tax-եր դրել է մարդկանց վրա։ Եվ ինչպես են կարող օգնենք այդ դասը մեզ համար։ Մեր հոգևոր կյանքի մեջ, մեր կյանքի մեջ, մեր տուներում, մեր գործի տեղը, մեր ծառայության մեջ մարդկանց խեղդում ենք մեր վարվարակերպով, թե օրհնում ենք նրանց։ Պետք է միշտ թողնենք Սուրբ Հոգու պտուղները գործեն մեր մեջ եւ փայլեն, որ մարդիկ սիրեն մեզի, չկարծեն, որ շատ զորով ենք ուզում իրանք ելնեն մեր հետ ապաշխարեն, ինչ որ կա։ Պետք է շատ փափուկ եւ հանգիստ լինենք, չխեղդենք իրանք այդ հարկերի նման, այդ tax-ի նման։ Եվ նույնիսկ Սողոմոն թագավորը, որ ասանք ստրուկ էր վերցնում ժողովրդից, 30,000 մարդ կար, հայ փոխում էին իրանք շիֆտերը, այդքանին շատ դժվար բարդ գործեր էին անում։ Պետք է քարեր կտրին մեջտեղից, տանին քարերը, որ այդ տաճարը շինին, շատ դժվար գործեր։ Վստահ ոչ մեկը չի կուզենա այդ անին, հատկապես եթե զորով ելներ։ Բայց Սողոմոնը իր ժողովրդին դարձրել էր ստրուկ։ Մեր համար կարենք ստանից էլ սովորենք եւ մարդկանց չսարքենք ստրուկ մեզ համար։ Չսարքենք իրանք ծառայեն մեզ, բայց մենք իրանք ծառայենք։ Աստծո խոսքի մեջ գրված է Մարկոսից 10-րդ գլխի մեջ, որովհետեւ մարդու որդին նույնպես չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ ինքը ծառայի ու շատերի համար իր կյանքը որպես փրկագին տա։ For the Son of Man came not to be served, but to serve, and to give his life as a ransom for many. Like մենք նույնիսկ Հիսուսի նման մարդկանց ծառայենք, մարդկանց օգնենք եւ բարի բան անենք իրենց կյանքի մեջ։ Եվ միշտ որ հիշում եմ սրա մասին, հիշացում եմ, երբ որ մեկի ավելի նոր իմ հավատքից մեջ, մտածում եմ, վստահ Հիսուսը Աստված էր, կարող է ինձ մարդեր ասում էր Աստված էր եկել էր երկիր, որ մարդկանց վերցներ իրանց ծառային, իրանց ստրուկ լինի։ Բայց միշտ մի բան որ մտածում եմ մասին, չէր թվում որ այդ ընդունեմ, որտեղ Հիսուսը, եթե ուզենար տենց աներ, կգար կսարքեր ուրիշներ իր ոտերը լվանային, բայց ինքը հակառակ արավ, ինքը այդ մեր ուրիշների ոտերն է լվանում։ Ցույց է տալու որ ինչքան լավ ծառայ էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Թող էլ մենք էլ իր նման լինենք, մարդկանց ուզենանք ծառայենք եւ օգնենք։ Երրորդ բանը կրկապաշտություն եւ բաժանված սիրտ։ Գրված է 11-րդ համարի մեջ, 3-րդ թագավորության մեջ, եւ Սողոմոնի ծերության ժամանակ նրա կանայք նրա սիրտը շեղեցին դեպի ուրիշ աստվածներ, եւ նրա սիրտը ուղիղ չէր իր Տեր Աստծուն նկատմամբ։ Եվ Սողոմոնը չարիք գործեց Տիրոջ առաջ եւ իր հայ Դավիթի պես չհետևեց Տիրոջը։ Եթե տեսնեք, իհարկե այդ տան չկար երևի իր ժամանակ, բայց տենց կուրքեր կրկապաշտություն գործեց Սողոմոնը, որտեղ այդ խորանները սարքեց իր կիների համար։ Ինչ ենք սովորում ստանից, որ եթե մեկի ամուսնանա մեկի հետ, որ նույն Աստվածը չունեն, կարող է ազդի իրանց։ Տեսնում ենք Սողոմոնին այդպես եղավ։ Խորաններ սարքավ Քամովսի եւ Մողոքի համար։ Երկու հատ չաստված էին, Դևին իհարկե, որ սիրուն մարդիկ զոհանին երեխաներին կամ իրար։ Եվ Սողոմոնը, որ Տիրոջ ճանաչում էր, միաբանվեց այս բանի հետ։
Ինչքան զարմանալի է։ Մենք էլ պետք է նույնիսկ հիշենք, ով որ ամուսնացած չի կարող է հիշի, իմանալ, որ պետք է միշտ նա Քրիստոսի հետևորդի հետ ամուսնանալ։ Մարդիկ եմ ճանաչում քրիստոնյան եկեղեցի են ատում, բայց մի հատ atheist-ի հետ ուզում են ամուսնանալ։ Շատ զարմանալի է ինձ, շատ մաքուր ձևի գրած է տեղ։ Անգամ էլ ասել եմ իրան, ասում ինչ ես անում։ Ասում չէ, ինքը կապաշխարի, հույսով ապաշխարի։ Ուրիշ մարդիկ եմ ճանաչում նույն բանը։ Տեղ են ամեն Sunday եկեղեցի էր ատում, մի հատ աղջիկ հետ սիրարվեց atheist էր, հիմա վերջին 5 տարվա մեջ կարող է մի անգամ երկու անգամ գնացել։ Բայց նույնիսկ էլ հիշում եմ եղբայրնիկն էլ ասա մենակ ամուսնության մասին չի, կարող ուզենանք բիզնեսի մեջ հետագնե օգու հետ։ Եթե այդ մարդը հավատացյալ չի, դա էլ շատ սխալ գործ է։ Որտեղ նույնիսկ այդ նույն լուծը դնելու եք ձեր վրա, պետք է նույն ձևի քայլեք, չէ՞ որ մի հատ էս կողմ։ Պողոսը գրում է. անհավատների հետ լծակից մի եղեք, քանի որ ինչ կապ կարող է լինել արդարության եւ անօրության միջև, կամ ինչ հաղորդակցություն կարող է լինել լույսի եւ խավարի միջև։ Ինչքան ճիշտ բառեր են, չէ՞։ Եվ եղբայր Քրիսի մի հատ սիրած համարներից Bad company corrupts good morals։ Առաջին Կորինթացիս 15:33 մի խաբվեք, չար ընկերությունները բարի վարք են, ապականում է։ Պետք է զգուշ լինենք ումի շուրջ ենք հավաքվում, ումի սեղանների վրա ենք նստում։ Բացի հոգևոր ձևի երկրում էլ կա մի հատ խոսք, ասում է 5 հատ մարդու հետ որ ամենից շատ ես ժամ անցկացնում, դու իրանց միջնակն ես, իրանց average-ն ես։ Կամ ասում են բժիշկների հետ են, փաստաբանների հետ, homeless-ների հետ, մեղք գործողների հետ։ Եվ մենք էլ պետք է ավելացնենք հավատացյալների հետ։ Ինչքան ավելի լավ է, երբ որ հավատացյալների հետ ենք ժամ անցկացնում, չէ՞։ Ես էլ իմ մանկության ընկերներիս հետ, եթե ժամ եմ անցկացնում, ծնունդա տարեդարձը ինչ որ կա, նկատում եմ ինչքան կեղտոտ ժամանակ է։ Վատ խոսքեր են ասում, վատ երգեր են դնում, անկապ կեղտոտ բաների մասին են խոսում։ Ինչքան զգուշ պետք է լինենք, որ ումի հետ ենք շրջապատում մեզի։ Սողոմոնը հետի չարավ, 700 հատ կին ուներ, շատերը հեթանոս։ Սողոմոնը կրկապաշտություն գործեց։ Մեզ համար մենք ինչ կրկապաշտություն ենք գործում։ Կարող է տենց փայտի դևեր չունենք մեր տուների մեջ, բայց բաներ կան մեր կյանքում, որ Աստծուց կարող է բարձրոտ ենք դնում։ Ես ինքս էլ խոստաբան եմ, ժամանակներ կա տելեֆոնիս վրա, YouTube-ի վրա, այնքան ժամ եմ անցկացնում, մոռացում եմ Աստծու մասին։ Թողեք դա այդպեսի չլինի։ Թողեք ընտանիքներս թեկուզ կուրկ չլինի մեզ համար։ Հիշում եմ, որ Հայաստանում իմ մի քանի տարի առաջ cousin-իս տունն իմ, իրանց պապի հետ, եւ իր պապան ասավ, ես չեմ հավատում սենց բաները։ Ասում է, եթե Հիսուսը գա, ես իրան կխփեմ, որ իմ ընտանիքից հետո հեռու գնա։ Իր ընտանիքին ավելի բարձր դրե Աստծուց։ Երբ որ լսացինք, դա զարմացանք։ Սա պետք է շատ զգուշ լինենք, ոչինչ չդնենք Աստծուց ավելի բարձր։ Ամեն։ Եվ վերջի մասը կարոզի։ Այդ ամեն գործերը, որ Սողոմոնը արավ, դարձավ ավերված ժառանգություն, ruined legacy, փչացած ապագա եւ մեծ պատիժ իր համար։ Աստված ասավ 10-րդ գլուխի մեջ 11-րդ համարը։ Եվ Տերն ասաց Սողոմոնին, որովհետև այսպիսի բան է լինում քեզ մոտ, եւ դու չպահեցիր իմ ուխտը եւ քեզ հրամայած իմ կանոնները, ես անշուշտ քեզնից պիտի խլեմ թագավորությունը։ Եվ եթե շարունակենք կարդալ, տեսնում ենք, որ սկսավ Սողոմոնի թշնամիները բարձրանային եւ գային ուզենային հարձակվին իրան եւ թագավորությունը տանին։ Գրված է, որ Եդովմացի Ադադը եկավ, Եղիդիայի որդի Ռեզոնը, Նեբատի որդի Հերոբովամը, ամեն եկան, որ փորձին թագավոր լինին։ Այս համար էլ էսի 10-ը, եթե Աստծո ճանապարհների շեղմենք, թշնամիները կգան եւ կհարձակվեն։ Մեր Աստվածը մի բարի հայր է, որ ուզում է իր երեխեքին օգնի։
ուրիշ պատմություն եմ հիշում, այդ հովիվ իմ ճանաչում Արթուր անունը, մեր որ կաֆի շապում էր կոֆե խմում, գիրք էր կարդում։ Աստծո մասին էր գիրքը։ Եվ ասում եմ մի հատ աղջիկ եկավ, ասավ, «Էս ինչ սուտից բաներ ես կարդում, ես ամենը սուտը չեմ հավատում, սենց Աստված կա, եթե կար հերա, այսքան կանոններ դնում էր, որ ասում է, «Էս մի արա, այն մի արա, էս մի արա, այն մի արա»։ Այդ ինչպես Աստված է։ Եվ Արթուր ասավ, վստահ ես։ Քո պապին չի լսում, երբ որ ասում էր նայի ձախուաճ, երբ որ անցնում ես փողոցից, պապի չի լսում, երբ որ ասում էր տակ ղազանը մի ձեռ տուր։ Մեր Աստվածը նույնպես բարի Աստված է, չի ուզում մեզի տենց խեղդի ամեն ինչով, մենակ ասում է իմ որդիս, էս է ճանապարհը, այս ճանապարհը շարունակի եւ կօրհնվես։ Երկրորդ բանը Սողոմոնը, որտեղ է սխալմունքները գործեց, Աստվածը ուրիշ մարդ դրավ իր տեղը։ Երոբոամին դրավ իր տեղը։ Գրված է, որ այս Երոբոամը ֆորեստի մեջ էր եւ մի հատ մարգարե եկավ Ակյան, տեսավ իրան, Ակյան բռնած իր վերագուն եւ ճղավ 12 մասի եւ 10 հատը տվավ Երոբոամին, ասավ, այս թագավորությունն է քեզի։ Նշանակում է, որ Աստվածը ճղավ Սողոմոնի արքայությունը փոքր մասերի եւ շատը տվավ ուրիշին։ Մենք էլ պետք է իմանանք, եթե ճշմարիտ չկանգնենք Աստծու մեջ, եթե Աստծու ճանապարհներով չհետանք, Աստվածը կարող է մեր ծառայությունը կտրի տա ուրիշին։ Պետք է միշտ հավատարիմ լինենք նրան, որ ուզենանք այդ պարգևները, որ տա մեզի։ Եվ այդպես որ ասանք, այո, Սողոմոնի թագավորությունը կտրվավ եւ բացի այդ էլ ապագայում ամեն թագավորները, որ Սողոմոնից հետո եկան, շատերը շատ վատ թագավորներ էին։ Վերևի մասը Իսրայելինը 19 թագավորներից իրանից հետո 19-ն էլ ամենը վատին։ Ցածի մասը 20 թագավորներից 12-ը վատին։ Մեր համար է դասա։ Մեր բան որ անում ենք, պետք է զգուշ ենք, որտեղ կարող է ապագայում խնդիրներ առաջարկի։ Նրանց որ մեզանից հետո են գալի, իրանց կարող է փչացնի իրանց կյանքը։ Նույնպես որ Սողոմոն արեց։ Եվ վերջում էլ իր լեգեսին, իր ժառանգությունը փչացավ եւ դամեջ դրավ։ Ամենը իհարկե ճանաչում են Սողոմոնին, որպեսզի ամեն իմաստուն մարդը արակներն ագրե, բայց նույնիսկ ճանաչում են իրան, որ մեղքի որ ընկավ, դարձավ Աստծուց, պաղավ իր սիրտը, կրկապաշտություն գործեց եւ շատ մեծ սխալներ արավ։ Մենք էլ պետք է իմանանք, որ պետք է միշտ կայուն կանգնենք, մաքուր կյանք ապրենք Աստծու մեջ։ Եթե չէ, կարող է Սողոմոնի նման մարդիկ մեզի ճանաչեն որպես ընկած մարդիկ։ Ռավի Զաքարիասին ճանաչում եք։ Մի հատ քրիստոնյա էր, շատ լավ էր defend անում քրիստոնեությունը, դեբեյթներ էր անում բանում։ Մահացավ, հետո դուրս եկավ, որ ինքը շնություն էր գործում։ Ամենից իր գործը գնաց զիբիլի մեջ։ Այդ ուրիշ Michael Brown, ես almost ամեն օր իրան լսում եմ։ Շատ հոգևոր մարդ էր, դոկտորատ ուներ։ Եվ ինքն է դուրս եկավ, որ տարիներ առաջ շնությունի նման գործ էր արել։ Ամեն ինչն էլ գնաց զիբիլի մեջ։ Մենք պետք է շատ զգուշ լինենք, ինչպես ենք ապրում եւ վարվում։ Որովհետեւ Գաղաթացից մեջ գրած է մարդ ինչ որ սերմանի այն էլ կհանձի։ Վատ սերմեր գցենք, վատ բաներ դուրս կգա, լավ սերմեր գցենք, լավ դուրս կգա։ Եվ ստրանով վերջացնենք։ Ստե հայլի եմ դրել ձեզ համար, կարող է չտեսնեք ձեզի մեջի, բայց հոգևոր օգտագործեք եւ տեսեք։ Կարող է շատ կենտրոնացում եք դնում փողի վրա, ձեր belonging-ների վրա։ Ինչպես եք վարվում մարդկանց հետ։ Սողոմոնի նման խեղդում եք իրանց թաքսով, փարկով, թե Սուրբ Հոգու պտուղներն են գործում ձեր մեջ։ Ուրիշ բաներ դնում եք Աստծուց բարձր, թե Աստված է նոմեր 1 ձեր կյանքի մեջ։ Եվ ինչպես եք ապրում։ Հետո մարդիկ եթե նայեն կասեն, «Էսի լավ մարդ էր, թե ընկելա»։
Մատթեոսի մեջ Հիսուս ասում է. ով լսում է այս խոսքերը ու դրանք կատարում է, կնմանացնեմ մի իմաստուն մարդու, որն իր տունը կառուցեց իր հայրի վրա։ Քրիստոսի խոսքերն է մեզ իմաստուն դարձնում։ Պետք է միշտ Աստծուն առաջ դնենք։ Կարևոր չի ինչքան իմաստուն լինենք հիմա, կարևոր է դա, որ Աստծուն պետք է հետևենք եւ ծառայենք եւ հնազանդենք։ Կարևոր չի ինչքան փող ունենանք հիմա, կապուն ինչքան Աստծու ներկայություն ունենք մեզ հետ։ Մեր հարստությունը Աստծու մեջ է, ամեն։ Մեր ուրախությունը Աստծու մեջ է, մեր հույսը, խաղաղությունը եւ կյանքը Աստծու մեջ է։ Թողեք Սողոմոնից սովորենք, մեր սրտերը պին պահենք այս մարմնավոր հաճույքներից, թողեք խոնարհ ծառաներ լինենք եւ միշտ Աստծուն առաջ դնենք։ Ավելի կարևոր է հավատարիմ մնանք, քան թե Սողոմոնի նման կրակոտը սկսենք, բայց կամած ընկնենք։ Որ հետո մեր օր վրթանք երկինք, Աստված ասի, արի իմ բարի եւ հավատարիմ ծառա։ Ամեն։ Թողեք աղոթենք եւ հետո մենք փոքր երկինք։ Մեր սիրելի Աստված, պաշտում ենք քեզ, օրհնում ենք քո սուրբ անունը։ Շնորհակալ ենք, որ մեզի ճանաչում ես, մեր Տեր Աստված, մեր սիրելի Հայր։ Տեր, թող ես քարոզը օգուտ լինի մեզ համար, Տեր։ Թող սուտից բան չլինի, որ մեր ականջիցներս գնաց եւ այմեկից դուրս գնաց, Տեր։ Բայց ինչ է, որ պետք է փոխենք մեր կյանքներում, Տեր, թող փոխենք Հիսուսի անունով։ Տեր, թող երբեք փողը քեզանից բարձր չդնենք, ով Հայր Աստված։ Տեր, թող լավ վարվենք մարդկանց հետ, Տեր։ Թող սուրբ հոգու պտուղները շատանա մեր կյանքների մեջ։ Հայր, մեր սիրելի Հայր։ Թող ապրենք այդպեսի, որ դու ուզում ես մենք ապրենք։ Թող քո լույսը մեր մեջ տեսնեն մարդիկ, Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ սուրբ հոգի միշտ մեզի օգնի, որ խոնարհ լինենք եւ հիշենք մեր Տեր Քրիստոսին, որ թեկուզ Աստված էր եւ եկար երկրի վրա, նույնիսկ խոնարհ ծառայ էր քեզ համար, Հայր։ Շնորհակալ ենք եւ փառք ենք տալի քեզի։ Ամեն։